Պարոն Մուրադյան, նախ այսօրվա միջոցառման մասին ինչ խորհուրդ ուներ այն հա զինվորի տան համար։ Այսօր ծածանվեց զինվորի տան գլխավերևում հայոց երագույնը, իդեպ շատ խորհրդանշական էր, որ այսօր այդ երագույնը բարձրացեցին այն մարդիկ, որը բարձրացել էին նաև մեր ազգային սարի գլխին, Մասիսի գլխին, և այսօր մեկնարկեց նաև բուի 100-ամյակի նվիրված միջոցառումները, և դրոշ ստորագրեցին մեր ականավոր պրոֆեսորները, ուսանողները, և այդ դրոշի վրա նաև զետեղված են մեր բոլոր շրջանավարտների անունները, այսօր այստեղ էր նաև մեր ամենատարեց շրջանավարտը 92-ամյա, մեր պրոֆեսորներն էին այստեղ ստորագրություններով, կարողացան համախմբան գործընթաց սկսել, շատ շքեղ միջոցառում էր, տոնական օր էր, ես ուրախ եմ, որ այսօր այս օրը կարողացան կազմակերպել մեր համասարանի համար։ Պարոն Մուրադյան, թեմայից դուրս մեկ այլ հարց, Արսեն Թորոսյան առողջապահության նախարարը քիչ առաջ Facebook-ի անուղիղ եթերի միջոցով անդրադարձել է այսօր ասուլիսի ժամանակ տեղ ունեցած միջադեպին, որը ընդդատել է ուռուցկաբան Գևորգ Թամամյանը, և նա նշել է, որ նշյալ բժիշկը գործում է ձեր միջոցով, այսպես ճակերտավոր ասած ձեր դեմքով դուք եք նրան ուղղորդում Արսեն Թորոսյանի դեմ նման քայլեր անել, ինչպես սա կմեկնաբանեք։ Կարծում եմ, որ հոգեկան անդորը պետք է ավելի հանգիստ լինի բարձրագույն պետական պաշտոնյայի, և ճշմարտախոսությունը պետք է անպակաս լինի։ Նախ Գևորգ Թամամյանը պայծառ և շատ ազատամիտ ճշմարտախոս բացառիկ բժիշկ է, որը իր կարծիքը ձևավորված ունի, և երբևէ նման մոտեցում չի կարող դրսևորել, որ իր ընկերոջ, իր ուսուցչի կամ որևիցե մեկի կարծիքով կարծիքներ ձևավորի, առավելևս հանրային հայտնի, այնպես որ պետք չի բոլորին համատեղ վիրավորել, ուղղակի պետք է երևի թե ավելի քննադատաբար տեսնել գործողությունները և լսել քննադատությունը ավելի ադեկվատ։ Կարծում եմ, որ ադեկվատության խնդիր կա այստեղ։ Ինչու է ձեզ կապում նախարարը բժշկի հետ, պարոն Մուրադյան։ Բժիշկը իմ խորհրդականն է, մեր ամբյոնի վարիչն է, իմ կրտսեր ընկերն է, մեր ամենօրվա աշխատանքներում շատ ներգրաված անձնավորություն է, և ես գիտեմ, որ նման մարդիկ կարող են ձևավորել հայկական բժշկությունը մեր ապագայում։ Ես կարծում եմ, որ Գևորգ Թամամյանի և առհասարակ վերջին օրերի իրադարձությունները վկայում են միմիայն ճիշտ գնահատականների ճշմարտախոսության և այդ ստաբուժությանը ոչ ասելուն։ Արմեն Թամանյանը, իմ ընկերը, որի հետ ես երկար ճանապարհ եմ անցել ուռուցկաբանության ազգային կենտրոնում, մեր ամենաարդյունավետ ղեկավարներից մեկն է առողջապահության, որը վերջին 5 տարիների ընթացքում անհավանական աշխատանք արեց այդ կենտրոնում, և մարդիկ, որոնք սպիտակ հալատ են հագել, գիտեն նրա գինը, գիտեն մարդկանց աչքերի մեջ նայելը, ճշմարտախոս անգամ խնդրահարույց կողմերը լուսաբանելը, երբեք չէին ուրանա այն մեծ աշխատանքին, որ արել է պրոֆեսոր Թանանյանը, և ուղղակի անբացատրելի նման որոշումները իհարկե պետք է բորբոքեին և վրդովմունք առաջացնեին բժշկական հանրությունում, կարծում եմ ոչ միայն Հայաստանում։ Ափսոսում եմ նաև, որ անվանի վիրաբույժներ այսօր թողեցին բժշկությունը, բայց նաև հպարտանում եմ, որ խիզախություն ունեցան Գևորգի պես և կանգնեցին իրանց ընկերոջ կողքին։ Այո, անարդարությունը մերժելի է մեր երկրում, և ճշմարտախոս է պետք լինել, իսկ բարձագույն պաշտոնյային առաջի հերթին հոգեկան անդորով պետք է լինել ադեկվատ։ Պարոն Թորոսյանը նաև պնդումներ է արել իր լայվի ժամանակ, որ փորձում են հա տեղեկություններ կամ որ ձեզ ուզում են հեռացնել ռեկտրի պաշտոնից այս իշխանությունները, և դուք Գևորգ Թամամյանի միջոցով փորձում եք դրա դեմը ճակերտավոր ասած առնել, սա ինչպես կմեկնաբանեք։ Ես բազմաթիվ պաշտոններ եմ ունեցել, իմ ամենաթանկ պաշտոնը ես երկրում սպիտակ խալաթով ժողովրդին ծառայելն է եղել, և երբեք որևիցե պաշտոնից կարճաս չեմ եղել, առավելևս արժանապատվության հաշվին։ Սա խնդրում եմ բոլորին ի գիտություն, և եթե բաց քննարկում ա գնում, թե ինչ է պատահել իմ և պարոն Թորոսյանի միջև, պարզ եթերում կարող եմ հայտարարել, հենց այս կենտրոնի հետ կապված եղել է 1 տարի առաջ մոտավորապես քննարկում, որի ընթացքում եղել է անթույլատրելի բարակապակցություն, 50 հոգի եղել են հաշմանդամ, հայտարարեց պարոն նախարարը, և 50-ն էլ մեռնելու են հաշմանդամ, ինչի եք այդքան փող ծախսել, որից հետո մեր խոսակցությունը ընդհատվել է, և որևիցե ընդհանուր կողմ չի կարող ունենալ առհասարակ,
ես չեմ կարծում, որ ցինիզմը, ստախոսությունը եւ ոչ adekvat քննադատությունները կարող են տեղ գտնել այսօր առողջապահության ոլորտում։ Մենք բազմաթիվ խնդիրներ ունենք եւ շատ փոքր հնարավորություն ունենք այսօր աշխարհին ի հայտ գալու մեր հաջողություններով։ Այդ փոքր հնարավորությունը չի կարելի ճղճիմ փոխհարաբերությունների մեջ, պաշտոնների, պաշտոնակրվի մեջ ուղակի խեղդել։ Նման խնդիր չկա, որևիցե անգամ, որևիցե պաշտոն չի կարող իմ արժանապատվությունից կամ իմ մասնագիտական արհեստավարժությունից բարձր դասվել։ Ես սա ասում եմ ուսանողների ներկայությամբ, զինվորների ներկայությամբ այս շենքի առջև, նայելով մեր ժողովրդի աչքերին ուղիղ եւ պարզ շիտակ։ Նախարարում հասցեիներ նման բան ասում, պարոն Մուրադյան, այս կենտրոնում բուժում ստացող անձանց։ Ես կարծում եմ, որ պետք է ավելի սթափ քննադատման առարկա լինի եւ ավելի առարկայական քննարկումներ կազմակերպեն։ Այդ էմոցիոնալ, ցինիկ, ոչ ճշմարտախոս քննարկումները երբևէ չեն կարող ունենալ կոնստրուկտիվ սկզբունք։ Մենք ուսանողներին սովորեցնում ենք հետեւյալը եւ 100 տարվա մեջ ունեցել ենք նաեւ, ինչպես տեսնում եք, ոչ հաջողված շրջանավարտներ. արհեստավարժություն, ազնվություն եւ կոնստրուկտիվիզմ։ Հակառակ դեպքում բժիշկը չի կարող աշխատել, ինչ պաշտոնում էլ ուզում է լինի։ Արսեն Թորոսյանը այս մի քիչ շատ ժամանակ տրամադրեցինք ինձ թվում այդ թեմային, այսօրվա խորհուրդը շատ ավելի մեծ է։ Ես կուզենայի այս հարցը փակել, եթե խնդիրներ կան, ես որևիցե անգամ չեմ կարծում, որ մենք կարող ենք կաշկանդված լինել եւ քննարկում չունենալ։ Ափսոսում եմ, որ այսօր երես առերես չկարողացան երկու երիտասարդ մասնագետներ իրար հետ քննարկում կազմակերպել եւ մեկը ուղղակի լքեց, բացակայեց։ Եվ համոզված եղեք, որ այսօրվա խորհուրդը դա հաստատ այդ փոքրիկ միջադեպը չի։ Այս համակարգը արժան է շատ ավելի բարձր քննարկումների, ավելի հետաքրքիր ազնվաբարո։ Այս համասանը այսօր 100 ամյակն է իր սկսում նշել։ 8000 շրջանավարտ 40 երկրներում նայում էին այսօր այս միջոցառումը։ Համախմբվելու խնդիր կա, համասանի շուրջ, բժշկության շուրջ, մեր արդի խնդիրների շուրջ։ Ես կոչ եմ անում բոլորին սթափվել եւ մի պահ հաշվետու լինել։ Մեզ նայում են հազարավոր մարդիկ, միթե կարելի է ուղակի ճղճիմ պաշտոնակռիվը բարձրացնել նման մակարդակի։ Այսօր ստեղ բարձրացեցին դրոշ, որը ծածանվել է Արարատի գագաթին։ Այսօր բարձրացեցին դրոշ, որը որ խորհրդանշում է 100 ամյա բժշկական կրթությունը։ Բարձրացեցին այս տղաների ներկայությամբ, մեր պրոֆեսորների ներկայությամբ։ Անհարմար եմ զգում, որ այսօրը նաև փորձում են պղծել նման հարցադրումներով։ Ես պատրաստ եմ յուրաքանչյուր քննարկման, յուրաքանչյուր կոնստրուկտիվ եւ ազնիվ արհեստավարժ քննարկման, բայց ոչ պոպուլիստական ստախոսության, առավելևս ստաբուժությանը։ Արսեն Թորոսյանն է սուտ խոսում։ Ես կարծում եմ, որ այդ հարցը արդեն փակեցինք։ Ես բոլոր հարցերին շատ ստապ պատասխանեցի։ Շնորհակալություն։